Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Մենք ձեր հետ միասին մտնում ենք արդեն նոր փուլ աշխատանքի։ Եվ հովանավանքի ազատագրումը, ինչպես նաև վերջի ամիսների իրադարձությունները նախապատրաստողական այդպիսի գործողություն էր, որի իրականում գործընթացը հիմա է ավելի շատ ակտիվ սկսվում, եւ այստեղից մենք հասնելու ենք մինչև Հայաստանի ինքնիշխանության կերտման կարևորագույն իրադարձություն եւ ժամկետ։ Դա 2026 թվականի հունիսի ազգային ժողովի ընտրություններ են Հայաստանի Հանրապետությունում, որով մենք պետք է կերտենք եւ վերջնական հաստատենք ինքնիշխան Հայաստանի ձևաչափը, որը հիմա կարևորագույն միջազգային անհրաժեշտություն ունի եւ աշխարհաքաղաքական կենտրոն է դառնում եւ որի մասին վերջի մեր վերլուծությունը հենց այդ թեմային էր։ Ես նաեւ մեկ անգամ եւս կոչ եմ ուզում ձեզ անել բոլորիդ, որ անպայման դիտեք վերջի վերլուծությունը, որը խոսում էր Երևանը ինչպես նոր աշխարհաքաղաքական կենտրոն ձևավորելու մասին։ Այո, սա շատ բարձրաձայն հայտարարություն է, բայց մենք հիմա ունենք այդ պատմական հնարավորությունը։ Այսպիսի հնարավորություն մենք կարելի է ասել վերջի անկախության այդ շրջանում այդպես կոչված, որովհետև իրական անկախություն չենք ունեցել, երբեք չենք ունեցել այսպիսի հնարավորություն։ Եվ այս հնարավորությունը իրականություն դարձնելու նպատակով մենք անպայման պետք է կարողանանք մենք հայերս հաղթել 2026 թվականի ազգային ժողովի ընտրություններում եւ պարտվեն բոլոր նրանք, ով անցկացնում են օտար ուժերի ցանկությունները եւ օրակարգը։ Առաջի հերթին իհարկե խոսք է գնում կոնկրետ այն խմբակի մասին, որի մասին մենք վաղուց է ձեր հետ արդեն խոսում ենք։ Եվ ես հիմա ուզում եմ նաեւ մանրամասն անդրադառնամ այս խմբակի գործունեությանը եւ խոսեմ դրան մեր արձագանքի մասին, թե ինչպիսի արձագանք արդեն կա եւ ինչպիսի արձագանք պետք է լինի։ Առաջի հերթին պետք է վերադառնամ նորից եւ խոսեմ Կտրիչ Ներսիսյանի եւ իր փոքրիկ խմբակի մասին։ Կտրիչ Ներսիսյանը օրերս Մայրաթոր Սուրբ Էջմիածնի անունից ընդունել է մի հայտարարություն, որում խոսում է, որ փաստացի Հովանավանքում տեղի ունեցած Սուրբ եւ անմահ պատարագը, որը մատուցեց Տեր Արամ Քահանա Ասատրյանը, դա ճակերտներում սրբապղծություն էր։ Ես չեմ կրկնի վարչապետի խոսքերը իմ անունից, որովհետև վարչապետը արդեն լիարժեք պատասխանեց դրան եւ ասաց, որ սրբապիղծները սրբապղծության մասին են խոսում եւ որակավորում են ուրեմն քահանայի կողմից անցկացրած այդ արարողությունը ինչպես սրբապղծություն, միակ տարբերությունը փաստացի, որը տալիս է Կտրիչ Ներսյանին հնարավորություն պատարագը որակավորել ինչպես պատարագ կամ ինչպես սրբապղծություն, դա այն է կարգալույծ հայտարարել է թե չէ Կտրիչ Ներսյանը այդ քահանային, այսինքն հարգելի հայրենակիցներ, եթե քահանան ենթարկվում է Կտրիչ Ներսիսյանին, սրբապիղծ Կտրիչ Ներսյանին, ապա այդ ուրեմն պատարագը սրբություն է, իսկ եթե քահանան չի ենթարկվում սրբապիղծ Կտրիչ Ներսիսյանին, բայց անցկացնում է պատարագը բոլոր ծեսերը պահպանելով, ապա դա ուրեմն պատարագ է, այն էլ սուրբ եւ անմահ։ Սրբապիղծ Կտրիչ Ներսիսյանը ձևավորել է այնպիսի համակարգ, որը հակա եկեղեցական է, ուղիղ է պետք ասել, եւ հիմա ինքը այդպիսով փորձելով ուրեմն թիրախավորել այդ պատարագը Հովանավանքում, բերեց իրավիճակի, երբ այսօր տեղի է ունենում հենց այս ժամանակ տեղի է ունենում նորից պատարագ Հովանավանքում, ազատագրված Հովանավանքում, այո, եւ ես շատ գոհ եմ, որ պարոն վարչապետը այնտեղ է նորից գտնվում, ես այսօր այդտեղ չեմ գտնվում, Վրաստանում եմ, Թբիլիսիում, բայց անհրաժեշտության դեպքում ես պատրաստ եմ նորից գալ
երբ պետք լինի, որտեղ պետք լինի եւ կանգնենք միասին։ Ես, ինչպես դες խոստացել եմ, իմ առաքելությունն է այդ ուղղությամբ ամբողջությամբ նվիրված լինելը հայ ազգին, նկատի ունեմ ոչ թե եկեղեցին ազատագրելու ուղղությամբ, այլ հայ ազգի առաջընթացի, հայ ազգի ազատագրման, հայ ազգի ոտքի կանգնելու գործընթացում եւ պետականաշինության, պետություն կառուցելու, անկախ ինքնիշխան աշխարհաքաղաքական կենտրոն կառուցելու եւ ձևավորելու գործում ես անպայման ներգրաված եմ ամբողջությամբ եւ որտեղ որ պետք կլինի հարգելի հայրենակիցներ, ես այդտեղ կլինեմ, որովհետեւ սա տեսնում եմ ինչպես իմ նաեւ առաքելություն։ Այո, համարում եմ իմ առաքելությունը, որ այս ներդրումը մեր ազգի զարգացման գործում ունենամ։ Եվ սա միայն այս փուլի մասին է խոսքը, ապագայում ներդրումի ձևաչափների մասին մենք ձեր հետ միասին առանձին կխոսենք եւ կմտածենք, բայց խոսենք դեռ այս փուլում իրավիճակի մասին։ Եվ հստակ է, որ վարչապետի խոսքերը, որ Մայր Աթոր Սուրբ Էջմիածինը պետք է ազատագրվի, որը ինքը կրկնեց նաեւ այսօր իր ուղերձում միջև գնալը Հովանավանք, լիարժեք եւ լիովին աջակցում ենք, որովհետեւ այո, Հովանավանքը դա սկիզբն է, իսկ ավարտը ազատագրելու գործընթացի մեր եկեղեցու դա Մայր Աթոր Սուրբ Էջմիածին է, սրբապիղծ կտրիչ Ներսիսյանից ազատագրելը։ Եվ մենք գնում ենք այդ ուղղությունով եւ գնալու ենք այդ ուղղությունով։ Կան տեղեկատվություններ, որ մի շարք էպիսկոպոսներ կտրիչ Ներսիսյանին կոչ են արել, որ երկխոսության գնա, մեղմ ասած, որ պատրաստվի մեղմել իր դիրքերը։ Ես համոզված չեմ կտրիչ Ներսիսյանը դրա հնարավորությունը ունի, թե չունի։ Իրան այդ իրավունքը տվել են, թե չեն տվել։ Որովհետև իր քաղաքական դաշտ մտցնելու հարցը ոչ միայն կտրիչի ցանկությունն էր, այլ առաջի հերթին դա իրեն տված հրամանն էր եւ ինքը այդ հրամանը փոխանցեց իր ենթականերին Բագրատ Գալստանյանին, Աջապահյանին, Պրոշյանին եւ այլն ուրիշ քաղաքացիներին, եպիսկոպոսներին։ Հիմա կտրիչ Ներսիսյանը դեռ ունի հնարավորություն, որ հետ քայլ անի եւ փաստացի հասկանա, որ պետության հետ, հայկական պետության հետ այս առճակատման մեջ մտնելը առաջ երթին իր համար խնդիր է, երկրորդը պարտվելու է։ Պարտվելու է կտրիչ Ներսիսյանը, այո, ուրիշ տարբերակ չկա։ Գոյություն չի ունենալու ուրիշ տարբերակ։ Կտրիչ Ներսիսյանը իր փոքրիկ խմբակով պարտվելու է իր արշավում հայոց պետականության դեմ։ Հիմա ես ուզում եմ նաև անդրադառնամ մի կարևոր հարցին, որը այս օրերի ընթացքում ակտիվորեն տարածվում է նաև գործակալների կողմից, եւ ասել, որ հնչում են կոչեր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին բանադրանքի կամ անաֆեմայի ենթարկելու մասին։ Եվ այս կոչերը վերաբերվում են հարգելի հայրենակիցներ նրան, որ եւ դրա մասն է նաեւ ես ենթադրում եմ կտրիչ Ներսիսյանի կողմից Մայր Աթորի անունով հայտարարությունը, որ Հովանավանքում սրբապղծություն է տեղի ունեցել եւ եկեղեցին նորից պետքա վերաօծվի փաստորեն, որովհետեւ այնտեղ մեր գտնվելը դա կտրիչի համար սրբապղծություն էր։ Ուրեմն պետք է այստեղ արձանագրել, որ դա եւ այս անաֆեմայի բանադրանքի փոխանցելու հարցը շատ վտանգավոր թեմաներ են, շատ վտանգավոր։ Հիմա ասեմ ինչու։ Որովհետև եթե կտրիչ Ներսիսյանի պիղծ մտքերում հայտնվել է այդպիսի գաղափար, որը նաև իրեն ենթադրում եմ, որ փոխանցել են իր տերերը, նրա մասին, որ անաֆեմայի փոխանցի հայ առաքելական եկեղեցու ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձը եւ համակարգը
հայկական պետության ղեկավարին եւ փաստացի կառավարությանը ամբողջությամբ եւ իշխանությանը, ապա սա աննախադեպ պատմական հարց է։ Օրերս պետք է տեղի ունենա Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գերագույն հոգևոր ժողով, եւ այդ ժողովի ընթացքում հավանական է, որ իրենք բարձրաձայնեն եւ սկսեն օրակարգ դնել այս բանադրանքին ենթարկելու կամ անաֆեմային ենթարկելու հարցը։ Քաղաքացիներ Կտրիչ Ներսիսյան եւ քաղաքացիներ մի շարք եպիսկոպոսի պաշտոնը զբաղեցնող անձի կրոնական առումով, դա որևէ պետական պաշտոն չէ, քաղաքացիներ։ Ես ուզում եմ ձեզ անձամբ հիշեցնեմ, ամբողջ պատասխանատվությամբ եւ ամբողջ կարևորությամբ եւ լրջությամբ ուղղակի ուզում եմ ձեզ զգուշացնեմ, որովհետեւ ես տեսնում եմ ձեզ ուր են տանում ձեր տերերը, շատ վատ տեղ են ձեզ տանում եւ սա շատ վատ է ավարտվելու, ուստի ուզում եմ զգուշացնեմ ձեզ, որ պետք չէ սա անել, չանեք սա, որովհետեւ եթե դուք սա անեք, դուք պատերազմ եք հայտարարում հայկական պետությանը, օտարի հրամանով, եւ ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, ծանոթացնեմ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի հոդված 418-ը պետական դավաճանություն։ Եվ հիմա կընթերցեմ ձեր համար, բայց հիշեցնեմ, որ այս հոդվածը լիովին ձեզ վերաբերվում է, որովհետև դուք Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացիներ եք, ուշքի եկեք, հասկացանք ամեն ինչ, բայց մի մոռացեք, Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացիներ եք, եւ ըստ պետական դավաճանության հոդվածի, պետական դավաճանությունը թշնամու կողմն անցնելը, իսկ հիմա հարց, շարունակեմ իհարկե, եւ հետո վերադառնանք առանձին վերլուծենք, լրտեսությունը օտարերկրյա պետության թշնամական գործունեության իրականացնելու համար այլ օգնություն ցույց տալը, որը կատարել է ուշադրություն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, իսկ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եք, ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության, պատժվում է ազատազրկմամբ 15-ից 20 տարի ժամկետով կամ ցմահ ազատազրկմամբ։ Ուշադրություն, քաղաքացիներ, թշնամու կողմն անցնելը եւ օտարերկրյա պետության թշնամական գործունեության իրականացնելու համար օգնություն տրամադրելը, իսկ այստեղ կա օտարերկրյա պետություն, որը ունի թշնամական գործունեության իրականացնելու օրակարգ, իսկ դուք ձեր հնարավորությունների սահմաններում գտնվելով մեր եկեղեցու ադմինիստրատիվ կառավարման, վարչական կառավարման հնարավորությունները ունենալով փորձում եք օգնություն, եթե խոսքը գնա բանադրանքի անաֆեմայի մասին, փորձում եք օգնություն տրամադրել օտարերկրյա պետությանը իր թշնամական գործունեությունում, որի նպատակն է, ինչպես Հայաստանի քաղաքացիներ, որի նպատակն է վնաս հասցնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը եւ այո, այսօր հենց հարցը վերաբերվում է ինքնիշխանությանը։ Դուք ուզում եք կանխել Երևանի ձևավորումը ինչպես ինքնիշխան սուբյեկտ։ Բացի դրանից, արտաքին անվտանգությանը։ Եթե դուք Հայաստանի պետության ղեկավարին բանադրանքի, այսինքն անաֆեմայի ենթարկեք, դուք Հայաստանի Հանրապետության համար ինքնիշխանության
եւ արտաքին անվտանգության լրջագույն սպառնալիք եք ձևավորում օտար պետության շահերը սպասարկելով եւ թշնամու, որովհետեւ եթե ինքնիշխանության եւ արտաքին անվտանգության խնդրի մասին է խոսքը, ապա սա թշնամու կան գործողությունների մաս է, ուստի այդ պետությունը, որը ձեզ հրամաններ է տալիս, թշնամի է ըստ այս տրամաբանության ստացվում եւ դուք լիովին համապատասխանում եք հոդված 418 պետական դավաճանություն։ Եթե դուք անաֆեմայի կենթարկեք Հայաստանի կառավարությանը, Հայաստանի կառավարությունը ես հուսով եմ, որ ձեզ կենթարկի պետական դավաճանության Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի հոդվածով որոշումը դատարանը կկայացնի։ Մենք այստեղ որևէ մեկը չենք կարող դատարանի փոխարեն որոշում կայացնել։ Բայց ակնհայտ է, որ սա է տեղի ունենալու, եթե դուք գնաք այս քայլով։ Եվ ես ուղիղ եմ ասել, եթե այս հրահանգը ձեզ տան, ապա սա կարմիր գիծ անցնել է, որովհետև եթե դուք անցնեք կարմիր գիծը հայկական պետության դեմ, դուք դեռ չեք տեսել հայկական պետության լրջությունը եւ խստությունը, անկեղծ չեք տեսել, որովհետև եթե դուք կարծում եք, որ այս իրավիճակում հայկական պետությունը թույլ կտա, որ դուք կարողանաք չեղարկել Հայաստանի Հանրապետությունը, իր ինքնիշխանությունը եւ հանձնել այս ինքնիշխանությունը որևէ մեկին, չգնամ մանրամասներ, որովհետև մանրամասնելով մենք վտանգում ենք Հայաստանի Հանրապետությունը, մենք որևէ մեկի հետ հարաբերություններ փչացնելու ցանկություն չունենք։ Եթե դուք կարծում եք, որ հայկական պետությունը թույլ կտա ձեզ դա, ինչ որ կտրիչ Ներսիսյանի պատճառով, որովհետև ինքը ուզում է իր սրբապղծությունները, իշխանությունը եւ թալանը փրկի, դուք շատ եք սխալվում։ Դուք չեք պատկերացնում առհասարակ ստեղծված իրավիճակը։ Այո, չեք պատկերացնում։ Եվ ես ուրախ եի, երբ օրերս Հայաստանի իշխանությունների ներկայացուցիչները ասացին, որ բանակցություններ վարել կտրիչ Ներսյանի հետ հնարավոր է միայն մեկ հարցով՝ իր հեռացման օրակարգով։ Ես հիշեցի նույն այդ օրակարգը Սերժ Սարգսյանի հետ բանակցություններ վարելու։ Միայն մեկ օրակարգ կար։ Եվ այդ մեկ օրակարգն էր իր հեռանալը։ Նույն օրակարգը վերջապես, անկեղծ ասած, 7 տարի արց է, պարոն վարչապետ, հարգելի իշխանություններ, այդ իսկ պատճառով վերջապես պետք է ասեմ, որովհետև 7 տարին շատ երկար ժամանակ էր։ Բայց ամեն դեպքում ավելի լավ է ուշ, քան երբեք ձևավորենք ինքնիշխան պետություն։ Ավելի լավ է ուշ, բայց ձևավորենք։ Եվ հիմա միայն մեկ օրակարգ կա բանակցելու կտրիչ Ներսյանի հետ, իր հեռացումը մայրաթորից։ Իսկ եթե ինքը շարունակի իր քայլերը, ինչու մասին նոր խոսեցի, անաֆեմայի ուղղությունով, նաև հայտնի գործակալ, էմիսար եւ ենթադրում եմ պետական դավաճանության մեջ նաև մասնակից Արշակ Կարապետյանը, դե գիտեք, նախկին ՊՆ նախարար, հայտարարություն է արել, ասում է, եթե իրանք առանձին եկեղեցի են ձևավորում, ապա մենք էլ իրանք նկատի ունի ձևավորեն առանձին կառավարություն։ Առաջի հերթին առանձին եկեղեցու որևէ մեկը ձևավորման օրակարգ չունի, մենք հակառակը ասում ենք, որ հեսա կտրիչ Ներսյանից մեր եկեղեցին ազատագրելու ենք, ինչ առանձին եկեղեցի։ Կարող է կտրիչ Ներսյանը հետո ունենա օրակարգ առանձին եկեղեցի ձևավորելու։ Չգիտեմ, իրանք նոր խոսում են բանտում եկեղեցի են ուզում ձևավորել, հարգելի հայրենակիցներ։ Չգիտեմ, մեկնաբանություններում գրեք դուք կողմ եք կտրիչ Ներսյանը բանտում եկեղեցի ձևավորի, թե չէ։ Իսկ ինչ վերաբերվում է առանձին կառավարության ձևավորելուն, ապա եթե դուք փորձեք առանձին ինչ որ կառավարություն ձևավորելու, եւ դրա մասին հայտարարությունը ես գնահատում եմ ինչպես փորձ, ապա այդ փորձը եւ անաֆեմայի փորձը միասին բերելու են մի այնպիսի արձագանքի, որը դուք չեք սպասում։
Ես նույնիսկ ասում եմ ինչ որ առումով որ լավ կլինի, գիտեք անեք։ Որովհետև այս գործերը երկարաձգվում է։ Մենք ժամանակ ենք կորցնում։ Միանգամից արեք։ Արեք։ Որովհետև եթե դուք չեք հասկանում, որ հիմա հետքայլ պետք է անեք, նկատի ունեմ ձեզ հրաման տվողի հրամանը ասեք, որ չեք կարող կատարել, ապա արեք ինչ անելու ունեք։ Ձևավորեք առանձին կառավարություն եւ հանձնեք Հայաստանի իշխանությունը անաֆեմային։ Բայց ես դրանից հետո անկեղծ եմ ասում, ես խղճում եմ ձեզ, որովհետեւ դուք նույնիսկ չեք սպասում ձեզ ինչ է, չեք սպասում ձեր հետ ինչ է տեղի ունենալու։ Որովհետեւ այդպիսի կարմիր գծեր հատելը կբերի նաև պետության կողմից ինչ որ կարմիր գծերին հատելուն։ Եվ սա այն չէ, ինչ ես կուզենայի տեսնել, բայց դե ուրիշ տարբերակ չկա։ Եթե դուք սա անեք, հայկական պետության խստությունը կտեսնեք, թե ինչպիսին է արդեն։ Եվ վարչապետի ասածը պետության բերանը համը բերաններումդ կմնա, դա լրիվ ուրիշ պատկեր կստանա, որովհետև այս փուլի համար դա շատ մեղմ պատկեր է։ Եթե դուք սա եք կարծում մեղմ չէ, ապա ես ցավում եմ ձեր համար, որովհետև այնինչ տեղի է ունենալու, եթե դուք գնաք այս ճանապարհով, վատ է ավարտվելու ձեր համար։ Կասկածում եք սրանում, արեք։ Խնդիր չկա, արեք։ Հակառակը կարող է դա ավելի օգտակար լինի, գիտեք, մեկ ավելի կտրուկ քայլերը կարա ավելի օգտակար լինի։ Միանգամից հարցը լուծելը։ Հիմա ամփոփելով պետք է ասեմ, որ այս ուղերձը առհասարակ վերաբերվում է այդ Գերագույն հոգևոր խորհրդի նիստին։ Դուք ունեք հնարավորություն ողջամիտ մարդիկ, ով մնացել է համակարգում։ Հասկանալի ամեն ինչ, գիտենք, շատ բան գիտենք, ձեր մասին, ձեր գործունեության մասին, բայց եթե դուք հիմա անցնեք հայկական պետության կողմ, ապա հայկական պետությունը դա հաշվի կառնի։ Ես համոզված եմ դրանում։ Դա իմ տպավորությունն է։ Եթե չանցնեք հայկական պետության կողմ, չեզոք մնաք։ Դա նաև հաշվի կառնվի, բայց չեզոքության հնարավորությունը շատ քիչ է, շատ քիչ։ Որովհետև չեզոքը ավելի կտրիչի կողմ է ստացվում։ Բայց եթե դուք կտրիչի կողմ եք կանգնում, բաց այդ երբ ձեզ ասում ենք, որ հայկական պետությունը որոշել է, որ օտարի ազդեցությունից ազատագրի հայ առաքելական Սուրբ եկեղեցին, եւ դուք կանգնում եք օտարի կողմը, կներեք դրանից հետո։ Կներեք բոլոր այդ գործունեության համար, որովհետև ցավալի գործողություններ են տեղի ունենալու։ Շատ ցավալի։ Ես ցավում եմ նրա համար, որ դուք չեք գիտակցում։ Եվ նաև այս ուղերձը նպատակ ունի, որ կարող է գիտակցեք դեռ, եթե ոչ, ապա ուրեմն ոչ։ Այս հարցը լուծելով գնում ենք ուրիշ հարցերը լուծելուն։ Շուտապույտ պետք է լուծենք այս հարցը եւ շարժվենք ակտիվ օրակարգով, լուծենք ակտիվորեն մնացած բոլոր հարցերը։ Ես իմ ապագա ուղերձներում, ելույթներում մանրամասն ձեզ կներկայացնեմ, հարգելի հայրենակիցներ, թե ինչ օրակարգով, ոնց ենք մենք շարժվում եւ ինչ ենք անելու, եւ դուք տեսնում եք, որ սա արդեն մեր աշխատանքի նոր ձևաչափն է։ Ակտիվորեն ներգրավել ենք ես անձամբ այս գործընթացներում, տարբեր շերտերով, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական, գործնային քայլեր, նկատի ունեմ գալով մասնակցելով եւ այլն, եւ շատ ավելին է մեզ սպասում։ Ես տեսնում եմ ձեր գնահատականները, ես շնորհակալ եմ ձեր գնահատականների համար, վերջի տվյալներով 365,000 դիտողից
սեպտեմբեր ամսին մենք աճեցինք 500,000, ուրեմն կես միլիոն դիտորդի, հոկտեմբեր ամսվա ընթացքում տարբեր ելույթների եւ հարցազրույցների հայալեզուն միայն նկատի ունեմ։ Մենք աճում ենք, մենք առաջ ենք գնում, մենք ստեղծում ենք էլ ավելի մեծ փոխվստահություն, դուք էլ ինձ ավելի լավ եք սկսում ճանաչել եւ մենք սա օգտագործելու ենք ի նպաստ մեր ազգի եւ հայոց պետության զարգացմանը։ Ուրեմն, կեցցե ինքնիշխան հայկական պետությունը եւ բոլոր այն հայկական զավակները, ով օգնում են այս գործընթացին։ Իսկ մնացածի հարցերը ուրիշ ձև ենք, հայկական ձևով ենք լուծելու, հայկական ձևով։ Ուրիշ ձևով չէ, հայկական ձևով, ձեր ձևով չէ, հայկական ձևով ենք լուծելու։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք, ստեսություն։